Անկախ տարադրամի փոխարժեքից եւ շուկայական ցնցումներից կերամ ամառացի սալիկների գները չթանկացան։ Ինչու՞։ Մեզ հաճելի է լինել հասանելի գնորդների համար։ Մեզ համար կարևոր է, որ գնորդի ճաշակը եւ հնարավորությունը այստեղ կարող են համընկնել։ Համեցեք կերամ ամառացի եւ կատարեք ընտրություն մեր բազմավոչ տեսականուց։ Սալիկների գները սկսած 4400 դրամից, օգտվեք նաեւ սեղճային ճկուն համակարգից։ Կայունություն եւ անփոփոխ որակ աշխարհի շուրջը կերամ ամառացի հետ։ Եթերում վիտամինակումն է, ունեմ հրաշալի հյուրեր, ուզում ձեզ ներկայացնել եւ հրաշալի հանդիսատես, ովքեր այսօր շատ ջերմ են եւ մենք շատ ուրախ ենք դրա համար։ Եվ այսպես, մինչև հյուրեր ներկայացնելը, տեղեկացնեմ, որ մարտի 22-ին աշխարհում առհասարակ տոնվում է ջրի օրը։ Դա միջազգային ջրի օրն է, մարտի 22-ը։ Եվ այդ նպատակով այսօր իհարկե մեզ մոտ հյուր են Լոռու ջրմուխ կողուղի փակ բաժնետիրական ընկերությունը։ Բարի երեկո։ Անտոնյան, տեղակալներ Արտուր Ենոքյան, Արեն Գոգինյան, տնօրենի օգտական Գագիկ Դանելյան։ Բարի երեկո։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն։ Ջրի միջազգային օրն է։ Ինչպե՞ս է դա նշվում օրինակ Հայաստանում, կամ դուք ինչպե՞ս եք նշում։ Կոնկրետ միջոցառումներ չկա, որ ուղղված են հենց այդ տոնին ու շուկով նշվում, բայց բոլորս նախ եւ առաջ առաջներին ուզում եմ շնորհավորեմ բոլորիս ջրի համաշխարհային օրվա հետ կապված առանձնահատուկ նշելով բոլոր ջրմուղագործներին ու սրտաց ցանկանալով ջրի նման մակրամակուր առողջություն եւ ջրի նման երկար կյանք։ Բայց որտե՞ղ է ջրի։ Լոռու ջրի։ Լոռու ջրի, հա՞։ Որտե՞ղ գյուղեր կա, որ եթե այդ ջրի ցանկությունը գնամարկան, շատ կարճ կապրեն այդ մարդիկ իրական։ Կեր ժամ ապրեն, չապրեն։ Կամ օրական 2 ժամ ապրեն, 5 ժամ չէ, հետո էլ 2 ժամ ապրեն։ Կոնկրետ իզուչի ասած, այս ջուրը ինքը ջուրը կյանք է։ Ճիշտ է, ճիշտ է։ Դրա համար թող ջրի նման երկար կյանք ունենան։ Թող ջրի նման երկար կյանք ունենան, շատ լավ։ Բայց ինչպես է լինում, որ ջրմուխ գոյուղին չի նշում ջրի միջազգային համաշխարհային օրը։ Ինչպես է դա լինում, ոնց կար այդպես լինի։ Դե մենք ջրմուխագործներով նշում ենք։ Հա ի՞նչ է կանոն։ Սա ջուր է խմում։ Ոնց որ ի՞նչ է կանոն։ Լվացք է այդ օրը արվում բոլորը։ Չէ, ավանդական հավաքվում ենք, մենք մեր կոլեկտիվով նշում ենք ջրի համաշխարհային օրը։ Բայց ի՞նչ անհետ է քրքիր բան անում եք, ինձ։ Ամենկենաց ուզում ենք կապենք ջրի հետ։ Ամենկենաց փորձում եք կապել ջրի։ Այո։ Հա, շատ լավ։ Ինձ խնդրում եմ ասեք առասարակ ջրմուխ գոյուղին ինքը կապ ունի, օրինակ պուլպուլակի բիզնեսի հետ։ Հա՞։ Պուլպուլակը ինքն իրանով բիզնես չի հանդիսանում։ Չկա դրա մեջ փող չկա։ Չկա։ Բաց։ Զրոյի վրա, մինուսի վրա։ Դրա համար էլ չեք անում, դուք զբաղվում եք։ Շատ լավ, օրինակ դուք որպես մասնագետներ, ինչ որ խորհուրդներ կա ջրի հետ կապված, որ ուզում եք որպեսի մարդիկ իմանան, խնայողաբար օգտագործեն կամ ջուրը այսպես խմել, սա չխմել, այսպեսի բան։ Միակ ցանկալի խորհուրդը, որ ջրի նկատմամբ վերաբերվենք սրբորեն եւ օգտագործենք խնայողաբար, որովհետեւ դա իրոք հանդիսանում է մեր սրբես սրբություն ու ջուրը, որտեղ կա ջուր, այնտեղ կա կյանք։ Մենք էլ փառք Աստծո աշխարհի մակարդակով հանդիսանում ենք ջրի մեծ պաշարներով
գոտում են գտնվում են։ Չէ, ես իրոք գիտեմ, որ Հայաստանը հանդիսանում է ամենամեծ ջրի պաշար ունեցող երկրներից մեկը, բայց որտեղ կա ջուր, այնտեղ կա կյանքը, մի տեսակ չի բռնում, որտեվ, բայց լավ կլինի, որ այդպես լինի, հա, չէ, լավ կլինի, որ այդպես լինի, եթե ինչքան ջուր կա, ինչքան կյանք կա, ուրեմն այստեղ այդքանը ջուր չկա, թե կա պաշարները, բայց պետք չի բացել հիմա, չէ, պետք է բացել, այս ոնց էր բացվում, կարող ենք տեղ ասել, ու չէ, իրոք գիտեմ, որ շատ պաշարներ կա, բայց շատ պաշարներ կա, բայց այդքան ոնց որ ջուրը, ոնց ասեմ, առատորեն չի մատակարարվում ամբողջ Հայաստանին, չէ՞։ Չէ, հիմնականում հիմնական խնդիրները հին ցանցերի հետ կապված, որը սովորությամբ մեծ հսկայական աշխատանքներ է կատարվում, կոնկրետ լորի հետ կապված, կարող եմ ասել, որ Վանաձոր քաղաքը շուրջ 70% արդեն ցանցը փոխվել է, և Աստծո հաջողությամբ 2015 թվի ավարտը միջև ամբողջ Վանաձոր քաղաքը իր սպասարկման տարածքով, տարածքի մեջ գտնվող գյուղերով կունենա 24 ժամյա ջրամատակարարում։ Շատ լավ, իսկ որպես մասնագետ վերջին հարցը, որտեղի ջուրն է ամենահամովը։ Ինձ համար Լոռի։ Շատ լավ, շնորհակալություն, որ մեր հյուրն եք, ձեր գործեր թող ջրի նման երկար կյանք ունենա, ձեզ ենք նույնը մաղթում, ինչը դուք մաղթեցիք բոլորին։ Ասենք առաջ մենք ունենք եվս հետաքրքիր հյուրեր, Սարգիս Կարոլինա ընկերությունը Ֆինսկի ապրանքանիշով, բարի երեկո ձեզ։ Ֆինսկի ապրանքանիշի մասին ենք խոսում, եկեք հենց պատմենք մի քիչ այդ ապրանքանիշի մասին, որտեղից է, ինչով է տարբերվում, ինչի համար է Հայաստանում և այլն։ Ֆինսկի ապրանքանիշը գալիս է Ֆինլանդիայից, բոլորիս հայտնի է։ Ինքիրան գալիս է ինքը, ոնց է։ Այդ ինքիրան գալիս է, մենք ենք բերում, բնականաբար ներկայացուցիչը մենք ենք Հայաստանի Հանրապետությունում։ Բայց դուք կոնկրետ Ֆինլանդիայում եղել եք։ Իհարկե, բազմաց։ Հա, գնում եք, հենց այդտեղից բերում եք։ Գնում ենք, հետներս բերում ենք, մեր հետևից էլ ուղարկում են։ Շատ, հա, ոնց որ մի 4-5 շիշ դուք եք վերցնում։ Ինչքան կարող ենք։ Մնացած մի 400-500-ը։ Հա, դա ծանր է, ոչնչանալի։ Ինքը Ֆինլանդիայից է գալի, Ֆինլանդիան էլ շատ հայտնի բաներ ունի, որ կարող ենք ներկայացնել։ Պատմեք, բացի Ֆինսկից, Ֆինլանդիայում էլ ինչ եք տեսնում։ Դե ինչպես գիտենք, Ֆինլանդիան հայտնի է հզոր հոկեյով։ Ֆինլանդիայում է հորինվել թմերային չմուշկները, և մյուս արդեն իր հայտնի ինչ-որ բաներով կներկայացնեն իմ գործընկերները։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ֆինլանդիան հայտնի է իր մաքուր բնությամբ, անարատ ջրերով, և ինչն է հետաքրքիր, ի դեպ, Ֆինլանդիայում ջրի օգտագործման համար գումար չեն վճարում։ Ինչի՞։ Բավականին ունի մեծ ջրի պաշարներ։ Մերչապ ջուր ունեն դրա համար երևի։ Շատ ջուր ունեն, մեծ ջրի պաշարներ։ Բավականին շատ անարատ լճեր ունեն, որոնցից մեկն է Սայմալիջը։ Շատ, իրոք, հենց բաժակով կարում ես վերցնես ու խմես մի անգամ, այսպես լճեր կա։ Այս աշկան գործի վերցեք, ես մտածեմ, մենք պահանջում ենք նույնիսկ։ Ահա, հետո։ Փոխանցեմ իմ գործընկերուհուն։ Ձեզ 5, դուք 5 եք ստանում նա։ Դուք ինչ եք պարապել։ Բարև ձեզ։ Լավ եք։ Շատ լավ։ Ուրեմն, Ֆինլանդիան հայտնի է նաև նրանով, երևի բոլորս գիտենք, որ այնտեղ է գտնվում Սանտա Կլաուսի գրասենյակը։ Բոլորս գիտենք դրա մասին։ Եվս մեկ հետաքրքրական փաստ կապված Ֆինլանդիայի հետ։ Բոլորիս շատ հայտնի Նուպագազի մուլտֆիլմը, Դեսպասիրը, բավականին երկար տարիներ արգելված է եղել ցուցադրությունը Ֆինլանդիայում։ Դուք ֆինսկի շատ եք խմում։ Հա՞։ Հոլանդիայից էլ եք բան ներմուծում։
Մենք Ֆինլանդիան հայտնի նրանով, որ նուպագածի մուլտիկը արգելված է այնտեղ։ Բայց ասեմ ինչու արգելված։ Հա, խնդրեմ, ասեք ինչի արգելված։ Որովհետև նապաստակը խեղճ գայլին նեղում էր։ Բրավո։ Լավ, մի վարկյան։ Օքեյ։ Նախ Անուշ լինի, սկսենք դեպի։ Ինչ խմել եք Անուշ լինի։ Ուրեմն Ֆինլանդիան արգելել է նուպագածին, որտեղ նապաստակը գայլին նեղում էր։ Ագանջա, այրոք փաստ է, տենց է։ Ինքը, հա, արգելված է եղել, բայց մոտավորապես 15 տարի այդ մուլտֆիլմը արգելված է եղել Ֆինլանդիան։ Հիմա ոնց որ Ֆինլանդիան, ասենք, գիշերը փողոցներով գալու ենք, ինչ-որ սևական գալիս, ասենք, զբացում են նուպագածի սերիաները ստեղ, դա։ Չորրորդ սերիան։ Ասեմ ավելին, Դոնալդ Դակ մուլտֆիլմ կար։ Դա էլ են արգելած է եղել։ Էդ ինչի։ Լավ, եթե ավելի լուրջ։ Չէ, չէ, լավ, նորմալ է, հավատացեք, սանից լուրջ պետք չի։ Չէ, սպա, դա նորմալ է, ուրիշ։ Չէ, ի վերջո։ Չէ, ես սենց սպա է տրամադրությունը արտակարգ է։ Դուք կարող ասում ենք ու մել եք։ Չէ, ոստը ոնց էլ քո տրամադրությունն էլ փոխվա, գարջան։ Չէ, շատ է։ Միայն մոմի լույսի ներքո։ Միայն մոմի լույսի ներքո։ Եթե ավելի լուրջ, ֆիները հայտնի են իրենց սաունաով, բոլորիս հայտնի, որը իրանք են հորինել, և բարձրակարգ օղիով պատրաստման։ Կարողանում են պատրաստել բարձրակարգ օղի, որի վառ օրինակն է ֆինսկի ամբարակատեսակը։ Շատ լավ, համաձայնենք։ Համաձայնենք, որ ֆինսկին իրոք կարողանում է տրամադրություն բարձրացնել և մարդկանց ստիպել, որ իրանք սենց հավեսով բաների հավատան, խոսան։ Լավ, եթե ձեր մոտ էլի կա, պահեք, մենք վերջում անպայման կան։ Լավ, շնորհակալություն Ֆինսկի ապրանքանիշի համար, Սարգիս Կարոյանի ընկերությունն էր այսօր մեզ հյուր։ Շնորհակալություն։ Ասում ենք առաջ եմ միանգամից ես բեմ եմ հրավիրում մուլտիվիտամիններ, Տիկո, Արմուշ և Հարգարժան Մաշեր։ Շնորհակալություն բեմ են հարգարժան մուլտիները միացավ արժը մեր ավելի միացավ այո այո կարապում ահագիսեց արձը այո այո եվ արձր տրամադրությամ սկսում ենք մուլտի վիտամինները գելած եվ այսպես բոլորս հիշում ենք որ մարտի 6-ին պետք է կայանար հիանալի երգչուհի Իրինա Ալեգրովայի մենահամերգը Բայց ամսի 5-ին իմացանք, որ նա հիվանդ է, համերգը տեղի չի ունենալու։ Եվ այսպես պատկերացրեք համերգի կազմակերպիչների գրասենյակում։ Թովմասյան, ստեղ արի։ Հա, շեֆ ջան։ Անա, ինչ ուզեցիք տվեցի, 100 ակաբացի հնես կանեք այդ կնիկը չմրսի, չհիվանդան արա, ինչ ուզել եք, արել եմ տվել եմ, ոնց եղավ, որ հիվանդացավ, այդ ոնց եղավ։ Շեֆ ջան, ամեն ինչ արել ենք, այդ ինքնաթիռի մեջ այսպես փեջերը դրած, պլիտեքը դրած, տաք-տաք սենց բերել ենք, ուրեմն լիմուզինը, հանել ենք սենց ինքնաթիռի հենց այդ մուտքի մոտ, ոնց է տիեզերքում սենց կպնում են իրար շատլները, այսպես դռներով կպել ենք իրար, Ալեգրովային սենց տաք կծել ենք այդ լիմուզինի մեջ, տաք, լիմուզինը տաք, փեջերով մեջը, պլիտեքով, տարել ենք հյուրանոց, գրել կեքով սենց փաթաթել ենք ազյալով, այսպես Ալեգրովային մտցրել ենք հյուրանոց, ընդեց այդպես ազյալով փաթաթած քարփիջները տակ, ոտերի տակ, այսպես վերել ենք այսպես բերել ենք համերգի տեղը, ու այսպես համերգի տեղը բերել ենք այդպես տակ, գրիմյորկենը իրա տակ։ Ոնց հիվանդացավ։ Դե ասեց, դե վսյո համերգից առաջ ասեց, դե փողերը տվեք, որ սկսենք։ Հա։ Ասեցինք, դե փողերը հլը չկա։ Արա սկվազնյակ էր, ինչ էր։ Քոչեց, մրսավ հիվանդացավ հետը։
Շարունակում ենք, բոլորս գիտենք, որ հայտնի մեր Հայաստանի հայտնի սերիալների սցենարիստը հանդես է եկել Դիանա Գրիգորյանը, բոլորսը ճանաչում ենք, չէ, Դիանա Գրիգորյանին, ահա, դեր հիմա պատկերացրեք Դիանա Գրիգորյանին ինչ-որ մի դպրոցից վերջի զանգի սցենար են պատվիրել, եվ այսպես, պատկերացրեք, վերջի զանգի փորձի ժամանակ, շարունակ երեխաներ, դու գիտեք, չէ, որ մեր սցենարը գրել է Դիանա Գրիգորյանը. Ոյ, ամենը մեր դպրոցինը։ Իսկ հիմա տեղի ունենում դերաբաշխում, ով որ փորձին չի եկել, չի մասնակցելու, եղավ, ուշադրություն լսեք, ուրեմն լսի, դու պարզվում ա դասատուի խորտղեն ես, դու էլ վերջի զանգի վերջում մեռնում ես, եղավ, Շարունակում ենք խառը իրավիճակ ընտանիքում, աղջիկը և հայրը. Պապ, պապ, քեզ բան ունեմ ասելու, ես հղի եմ. Վայ տունը սքանդվեց, վայ տունը սքանդվեց, վայ տունը սքանդվեց. Չեմ ասկանում, որ հղի եմ տունը սքանդվեց? Առաջինը չգիտեի, որ հղի ես, երկրորդն էլ նոր եմ իմանում, որ աղջիկ ունեմ. Շարունակում ենք, հաջորդ իրավիճակը պատկերացրեք լոտո վաճառողի մոտ. Բարի օր, աղբյուր ես. Բարի օր, աղբյուր ջան. Ալեմ է, դու փորձենք տնենք, էդ ինչ այդ սաղ, վեկալ եմ ճնջում, մնջում է եսիմ, տելևիզրով ասում եմ եսիմ. Հրա մերնեմ ես կո կյանքիր ես իշխերով ձերում ես առացավը տանը։ Չահի։ Հրա կես միլիոն դրամ ողբեր ես։ Կես միլիոն։ Հրա մերնեմ կյանքիտ մողորից ունես ծավը տանեմ, որ ես իշ թեթև ձերում ես։ Առա միատել տուր ես ես Արա չեմ հավատում, արա ոնչ է, արա մի միլիոն դրամ մերն եմ կյանքի տարա, մի միլիոն դրամ էլ եմ շահել, աղբեր ես, արա մաղարի չունես, մերն եմ կյանքի տարա, բախտավոր դեմք ես դու արա, արա չլես որ իմ որ, արա մի հատել դու ջնջեմ, Այսով էր, արա այս, արա ստել իմ բաղթեղի չի բերում, արա այսով էր ես բաղթավոր, արա, այս... Արա աղբեր ես գնացի տուն տնեցիք հետ են ուղարկե, ասել են այսօր քորն է միատել տուր. Արա տուն եմ շը, ինչ ամբող դեմք ես, չը վահելեց իր դաժը ունեցածը։ Հաջորդ իրավջակ ուրեն պատկերացրեք վարորդը և շեֆը։ Շեֆ։ Շեֆ ջան, ցավը տանեմ, քրոջը ստեղ են ա բանակից եկե, խելացել էլեխա էլի, սովորող տղա եղել, հյուսիսայինում մի հատ տարածքը աշկը դրել վրել, ասում եմ այդ բանան ես այդ էլեխուն է տարածքը, տանք էլեխ են թող բիզնես դեն էլի։ Լավ, կետս իմանիս կասես կզս, Զաքարյան վարազդը ասում ա տարածքը տանք, ինչ-որ պետք է կլնի։ Մերսի շեֆ ջան։ Շեֆ, քրոջը ստեղ են Ռուսաստան մեր գործերը լավ չէր, հետ ա եկել, Բանգլադեշում մի հատ ես բուտիկատի բան ա տեսել էլ ուզում ա… Լավ, լավ, մի շարունակի, կետս իմանիս կասես Զաքարյան Վարազդատի կոմ բանիցը մեկ է կտան ինչ, որ պետք ա կրը կտան ինչ, ուզում ենք հեկալ ենք։ Հա, մերսի շեֆ ջան։ Շեֆ, ցավը տանեմ,
աղբորս Հոլանդիայից դեպորտ են արել։ Կոմայգու մոտ ուզում եմ մի հատ տարածք վեկալ էլի։ Ուզում եմ բիզնես դնի։ Գետս Սիմոնից կասես կտանի շուրբերքը։ Էդ ամասեմ Զաքարյան Վարազդատնա ասել, չէ՞։ Զաքարյան Ձինուլիկը։ Պատկերացրեք Հայաստանի ամենալուրջ, ամենալուրջ մաֆիոզների հանդիպումը։ Վարյոր, երես լավ տղու բարև ես փախցնում, արա։ Արա ինչ ես խոսում, արա, ով ես դու։ Արա բակ ես նորմալ լավ տղա է, բարև տալի դու ձերը տետես կաշվարը, դու գիտես իմ ապրացվորդ ես բանիրես, արա։ Դու գիտես վավշե ում ետ ես խոսում, արա։ Արա ձերները կաշվարը Ընդմիջում է, ինչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուտում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կարակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Շնորհակալություն, իսկ այժմ դիմավորեք Գորին։ Բարի երեկո, բարի երեկո, վիտամին ակումբ։ Ինձ մի թեմա է շատ նյարդայնացնում, ես վերջերս ինչքան մտնում եմ համացանց ինտերնետ, մոդայիկ նորությունները, տեսեք ինչքան շատ են, new fashion collection from Kim Kardashian and the motion slotion fashion motion fashion slotion motion new fashion արդեն սպանիկ, ասենք նոր լուծում Kim Kardashian-ից բիկինի կողպեքի վրա դիմացից, բա ինչ-որ սես բաներ։ Երևանում բացվել է նոր իտալական բրենդ Franco Manzoni, Paolo Manzoni, ոչ ինչ իտալական անուն կա բրենդ, հա չեմ հասկանում, չէ, էկզոտիկա մեր համար, իտալացիների համար էլ մենք ենք ասենք էկզոտիկա, կա ասենք Միլանում new fashion boutique from Savage Battalion, լուրջ եմ ասում, վերջերս մտել է կենտրոնում մի խանութ, կոշիկների խանութ, 250,000 դրամից էր սկսում կոշիկները, զեղչվածը, ով կարա գուշակի ինչ էր խանութի անունը, տարբերակներ կան, ինչ, չէ, չէ, ուրիշ, հետ չէ գուշակելու, գիտեք ինչ է անունը, Քիսո, լուրջ եմ ասում, Քիսո, ուղակի, ասում ձեռով են կարում, աղբերես, Քիսո, Քիսո խանութում կոշիկը լինի 250,000 դրամ, միայն այն դեպքում, երբ որ Քիսոյի կաշվից լինի։ Ասացի լավ, պետք չի, ես կֆռամ, եթե պետք լինի կգամ, ասա չես իմենակ մենք ենք կարում, ես ու բազար չի գնաս ֆռաս գազ լինի, ասի չէ գնամ Ռուսաստանները ֆռամ աշխատեմ գամ առնեմ։ Ուլոր զգացել եք ինչ տարօրինակ տենց մոդայիկ բաներ կան, օրինակ ասենք այսպիսի գլխարկներ կան երկար, այսենց գլխարկը, ես ինչ հանշանակում ասենք ես գլխարկը, ինչա ցերեկը հակնում եմ, իրիկունը սոխ եմ լցնում մեջը, կախում եմ բալկոնից,
Դա ոչիլների դաչենա ներքևը, ինչն է, քաղաքի, ինչի համար է սա, ասենք։ Դա միակ դեպքը, որ ես կհասկանամ ես գլխարկի, որ ասենք ես կինը կրի, ես երկար անհասկանալի գլխով կինը կրի։ Կամ գլխարկների դեպքում մի կերպ կարելի հասկանալ, այն երկար ձագով շալվարներ կան, էլ այս ինչ որ բան կա, չգիտենք հա մենք, ինչ չէ, բան եք մեզնից թաքցնում։ Էլի միակ դեպքը, որ ես կհասկանամ, որ այս շալվարները կրեն, էլի սևամորտնա, որ պրինցիպի կհասկանանք, որ կարա լինի, ասենք, այսպիսի կոշիկներ կան աղջիկների համար մոդայիք, ես ուր պետք է գնա աղջիկը այս կոշիկները, որ կրի ինչ, պատերազմ, ես ինչ ասենք, չնայած եթե երկար ձագով շալվարով տղերքից կան քաղաքը, նամսակի պետք է հագնեք աղջիկները, այս կոշիկները զինվորները պետք է հագնեն, ավելի ուժեղ բանակ ունենանք, կամ ասենք, այսպիսի նորս hairstyle-ներ կան, from Rihanna, կեսը կաչալ մյուս մասը երկար, հետաքրիա ձերը մարմը ծիմնել է տենց, մոդայի գերի եմ, ուղակի իմը լուսը գնաց կեսի, չկարացանք մնացասնեք կտրենք, եթե տենցա տղերքի մոտ էլ պետք է ես մոդայիք լինի, ներքևի մասը չկա վերևը մազ, կամ ավելին, մի մասը կա, մյուս մասը չկա, կամ մյուս մասը ավելի չկա, ավելի մաքուրա, կամ այսպիսի նոր ինչ-որ բլուսկաներ կան, շորեր կան, որ վրա, ես ինչ նշան ասենք, ինչ մահի նշանն է, ինչ այս աղջկը մահա դրա համար այս, ինչ է 3000 վոլտա չկպնեք խփի, քերիս էլ ցանցերում աշխատում կպնես 3000 վոլտ, երրաֆազով կխփի, ինչ կանի, լավ հերիքա ձեր առնենք նախկին ընկերուս, թեքենք միս նկարը, այսպիսի ակնոցներ կա, որ ապակի չկա, ինչ է, հանգիստ կարամ նայեմ արևին, ես ինչ է, ռեյ բան չի, ռեյ առանց բան, ինչ է, իմ համար ես նույնա, ոնց որ զոնցիկը առանց կտոր, նայք ինչ մոդայիք տղայում, սենց եմ մանգալի քաղաքում։ Պիրսինգներն է հիմա մոդա, տեսրեք սենց, ես ինչ ա, տեսրեք սենց դեմք պիրսինգներով, ավելին ասեմ, տեսրեք սենց պիրսինգներ վրեն դեմք արած, ինձ թվում է, սենց տղերքը չեն նստում գազելի դիմացը, որտեղ են կոպեկների մագնիսը մի անգամից կձգի։ Ընդհանրապես չեմ հասկանում պիրսինգ անողներ, ասում 4 հատ պիրսինգ կա քթին, տարօրինակ է, որ մոռանում են պիրսինգը դնել, նայում ես աղջկան, ես ոնց որ քիթը պետք է երկու ծակ ունեն, հա, կոմոդ ոնց որ 5 հատ է, հա, ուզում ես ասես, ես երկու ծակը, որ փակեմ տակից, փչեմ դուդուկի ձենքը, հա, ինձ թվում է, գիտեք ինչ է մոդայիք, ես ասում եմ մոդան չգիտեմ քանի հազար տարի մեկ կրկնվում, ինձ թվում է, առաջ ասես մոդայ է, հա, կրկնվում է արդեն, լուրջ, եթե մոդան կրկնվում է, չգիտեմ ինչքան ժամանակը մեկ, ուրեմն շուտով պետք է տղաների մոտ էսի մոդա լինի, ասես նկարներ կունենք տերևներով, կամ աղջիկների մոտ սենց է մոդա լինելու, արաբների մոտ երևի սենց կլինի մոդան, հիմա շատ մոդայիկը շունիկներ պահել են, որ աղջիկները շունիկները գրկում ման են գալիս, միշտ գիրկն է շունիկը, ուզում ես աղջիկ ջան, դու երկու ոտ ունես, քայլում ես, շունիկը, որ 4 ոտ ունի, գիտես ինչքան է ուզում քայլի, այնքան են գրկում, ինձ թվում է թևի տակից կարծ կրծած ոսկոր գտնես, մեկ-մեկ ափսոսում ես, որ շուն չես ծնվել, այնքան են գրկած ման գալիս, տատուներն են հիմա շատ մոդայիք, աղջիկներ կան տերևներ են տատու անում, չեք մտածում վաղը միսօր մաշկը թառամելու է, տերևը չորանա, թափվի, կամ հետևի ես մասում, որ տատուներ են անում աղջիկները, ունեն շոր են հագնում, որ չի երևում, ասում ես ինչ ես շոր հագել, որ չի երևում, ասում ես իմ համար եմ արել, քո համար ես արել, նես տեղ արա, որ տենաս, հեշտ է ամեն անգամ, սիրում տատուա, բակավոյ հայլիներ դի հեշտ նա ես, քո համար ես արել նես տեղ արա, որ տեսնես, չգիտեմ, ընկերուտ վրա արա, որ միշտ աշկի դեմը լինի, բայց գիտեք ինչի են, ասենք, այնպես անում, որ չերևա, ասենք, թիթեր են տատուանում, ունենց անում չերևա, որտեղ ընկեր, որ տենաս թե թիթերը տատու արել, մի քիչ ներքև մուկ տատու կանի ընկեր, նույնիսկ
Նույնիսկ տղա եմ տեսել, որ վրան թիթեր էր տատուալ, այս ղզիկական բանը։ Ուզում ես ասես աղբերես, չես ուզում դրան ասես աղբերես։ Ուզում ես ասես, չես մտածում, որ դու վրա թիթեր ես տատուարել, հերդ կարողաս ստիպես փանջ տատուանի։ Մեր ժամանակ sense չէր էլի, ասենք տատուները այսքան տարածված չէր։ Եսը փոքր էի ուզում էի տատու անել, ասում էին տատու մաշկին վնաս է։ Գնացի արեցի, եկա տուն, հերս ռեմենով այնքան ծեծեց, հասկացա, որ տատուն իրականում մաշկին վնաս է։ Շնորհակալություն, մի եղեք մոդային գերի, եղեք ինքնատիպ, հանդիպենք։ Գարնանային անակնկալները շարունակվում են նաև Fastnet ինտերնետի բաժանորդների համար։ Սիրով տեղեկացնում ենք, որ այսուհետ կարող եք օգտվել Fastnet ինտերնետից, ստանալով մինչև 30 մեգաբայթ վարկյան արագության ինտերնետ անհամեմատ մատչելի սակագներով։ Մանրամասն տեղեկանալու համար խնդրում ենք զանգարել Fastnet 54-73-20 հեռախոսահամարով։ Մեր գործընկեր Fastnet-ը պատրաստել է անակնկալ։ Գեղեցիկ սերի ներկայացուցիչներին նվիրում ենք Fastnet միջազգային հեռախոսակապի քարտեր, որպեսզի միշտ կապի մեջ լինեք ձեր մտերիմների հետ։ Նվիրում եմ մեր հյուրերին, խնդրեմ։ Պատկերացրեք երկու օլիգարխի տղաների հանդիպում, որոնք չգիտեն էլ ինչի վրա կարելի է գումար ծախսել։ Ուսս ընկերուս հայաթուն քաբաբներով գրել եմ I love խորովանց։ Ոսանը, բայց գիտեմ ուժ ինչ ասում։ Բայց դու դրանից հիմա բաներել ես, արեսուր ես ասում։ Ռեստերը փորապուցունես գիտես ինչ եմ արել։ Ար մի 6000 եվրո տվել եմ ատամնաբուժին, շանս ատամները քաշե կերամիկա գցես ատամ։ Ուս գիշում եմ դի կլասիկ հիմարություն էլի ավան։ Բայց ինչ անենք, մի քիչ ուրախանցնի, որ չգիտեմ, ինչ լոգ շխեխտում, ինչ մի բան մտածել, ինչ անենք, ուշ մեզի սազական բաներ է պետք, էլի ապրել, ուսիմ գնանք պարկինգ արագացի տակը գլորվենք վերև, ինչ անենք, ինչ ենք արել, ինչ լավ, լավ, նա պրոստը թե փող չենք ծախսում, է, եթե էլի դրա հարցը, մեզի սազական ջերի փող չենք ծախսում, կարողա բանանենք Չինաստանից մի հատ պանդա առնենք, դնենք գրքի արանքը ճորացնենք, հետո քաշենք ուզգի։ Հանո, ֆենի ու ուզգի գիրք ճորենք։ Հետո ես կարծում եմ, թանգանոց բան ասեմ, ամեն հիմարությունը լինի, որ չհամաչենք, էլի արաս, դիտես մտ, արա մի, արա մի 3 միլիոն եվրոյով մի հատ լիդակոլ ենք վարձում, գնում ենք Անտարկտիդա, արա մի պինգվին ենք բռնում, պատահական անցորդ պինգվին, ախպեր արա գրկում ենք սրան, ինքն ենք հոնում, տոքանում քրտնում, արա բաց ենք տողում, հիվանդանում մեջքը բռնվում, մի վարկյան Անտարկտիդայից տարի ենք գնացել, չես հիշում, հա, որ պապան ազգային ժողովի սա խելացի որոշումները տվեց, տարանք Անտարկտիդա գրինք սառուցին, ահա,
mi-a luat frelații de ebilu, tu n-as sem? Ora mi... Ciorsari sunt azar euro, tank bilanin? Tu mehi țere haune, na? Mi țere haune, tu mezi paeng meța sneg? Tu mezi zărimă țări hor amergin anătăt. Fantastic, ești în zasă. Apoi, scarpa, pohta, camper mie cu $1,000, Anna Sisiminovici, bana, ne camper Bering, saleng de ne ruli amutanguți în barci, nenite. Creșeng, pe patim, bați, videc. Mi 8000 euro. Ști 8000 euro tan grianain? Ne trestan în karaoke leps ierki lesen. E bun să încesi și moanță stari Ray Charles-i hokin cancelic butirca în ierku mea mama. Ai de zinșanec, ai Cristiano Ronaldo în realitarne? $1,000 of tachin banan si vara. Apoi mi-e bun, mora să les, ați stari Messi în araglic pohov, utana sunt $1 vă zmec țahe în ganza sari vrea, ce zăcheți ganza sare. Chisa bas lusamutării hrăcin mi-at tun n-a vertang. Artenerica! Artenerica! Erica, Erica! Ori mi-at tun n-a vertang. Hetu e tun a zărit hăleng. Tu gina chisa bas lusamutării. Ori ghidez în geaneng, mi-a smet chainic sargeng, met. Utez, e ciui nana in adavide ca chainic imed, dură pagă, iar manjul le se învăne, un nana e ciai hameg. Ori ghidez în Madagascar, șarec naeng. Pe ori ghidez man, Suzana Varzeng. Ișnec Titanic în meci, arăză tășnamin naie. Arăzi, ce așa cu vin mă luțunase? $1,000,000 tâncă Andreea Bocelin? Er mișa pot amenar vodgă, tav zainăv gărăja, aveli spir? Arăzi, de tiezerea că ne mă luțunez asem. Carvă, bana ne, Kim Kardashian în mircu milion pohtang, gali mire, deproții excursia și șofer, pazici șofer, legea cu băz, am că căși, amele to horovat zanelos că popozi, ai zez, menge că naeng, pohă că haneng, aaa, ce? Bana sem, oreli, talber venkeli. Roper, mi, 800 քսակ ոսկի տան կալածինի ջինի լամպը վեկալ ենք տանենք դնենք շկաֆի դռան դեմը լամպը տրորենք ջինը թափվելի գլխով ակնի շկաֆի դռանը տանենք մուրացան մի ժամ հերթ կանի ապստ ավզան գալի. Alo, pe puțin, na. Alo? O? Ape, ies puti gândam, ape, puțin, ner. Nici asum. Asma mă aștept levoțele în care vei cală. Don't
հանդիպենք ուղիղ մեկ շաբաթից։